Լրատվական ռադիո եթերում իր աշխատանքն է սկսում ռադիո առողջարանը բարև ձեզ տաղավարում աշխատում է Տաթև Արաքելյանը։ Այսօր հյուրընկալել եմ ընդհանուր լապարասկոպիկ և ճարպակալման վիրաբույժ Լևոն Գրիգորյանին։ Շնորհակալ եմ այստեղ լինելու համար։ Մենք գիտենք, որ այսօր աշխարհում թերևս մարտահրավեր է, հա, դարի համարում ճարպակալումը և դիաբետը։ Մենք էլ անմասն չմնալով սկսենք այսօրվա մեր հաղորդումը խոսելով ճարպակալման և դիաբետի մասին, մասնարարպես երկրորդ տիպի մասին, և մի փոքր այսպես պրոտոկոլներից դուրս գալով հիմնականում շեշտադրենք վիրաբուժական հացությունների մասին, խոսելով և նաև ինչ տարբերակներ կան ու որ ամենակարևորն է, որքանով են դրանք արդյունավետ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, ճարպակալումը այսօր ամբողջ աշխարհում հանդիսանում է ոչ ինֆեկցիոն, ոչ վարակային համաճարակ, և բավականին մեծ տեմպերով ավելանում են ճարպակալում և ավելորդ քաշ ունեցող մարդկանց քանակությունը։ Ես վերջերս նայում էի ստատիստիկական վիճակագրական տվյալները և համաձայն առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների 2016 թվականին ողջ աշխարհում կար մոտ 2 միլիարդ ճարպակալում ունեցող մարդ։ Վտանգավորը նաև այն է, որ ճարպակալումը սկսել է երիտասարդանալ և արդեն մանուկ և դեռահաս տարիքի երեխաների մոտ նույնպես գրանցվում է ճարպակալման բավականին մեծ ցուցանիշներ։ Եվ եթե մենք նայում ենք ճարպակալմանը որպես հիվանդության և մի վիճակի, որի հետ փող կապակցված են հիվանդություններ, որոնք հանդիսանում են բավականին մեծ մահացություն ունեցող հիվանդությունների առաջատարներն են համարվում, այո, այսօր ճարպակալումը լուրջ մարտահրավեր է բժշկությանը և մարդկությանը։ Դրա համար իրոք պետք է անմասն չմնալ և պետք է ամեն ձևով պայքարել այս ոչ վարակային համաճարակի դեմ, և եթե մենք նախկինում ասում ենք, որ ամեն դեպքում ճարպակալումը դա զարգացած երկրերի հիվանդություն է և առավել բնորոշ էր հենց զարգացած երկրերին, այսօր պետք է նշեմ, որ ոչ, արդեն երկրորդ, երրորդ և զարգացող երկրները նույնպես այդ խնդրի առաջ կանգնած են։ Փոքրիկ վերլուծություն փորձեցի կատարել վերջերս և տարբեր բնույթի հիվանդությունների կապակցությամբ ինձ դիմաց հիվանդների փոքրիկ վերլուծության արդյունքում հասկացա, որ ինձ դիմաց հիվանդների ոչ ճարպակալման, ես շեշտում եմ, համված էին այդտեղ հենց ճարպակալում ախտորոշմամբ դիմացների թվերը, ոչ ճարպակալման պատճառով հիվանդանոց դիմաց անձանց մոտ 30%-ի մոտ առկա է ճարպակալում այս կամ այն աստիճանի։ Չենք խոսում ավելորդ քաշի մասին։ Պետք է մեր հասարակությունը իմանա, որ եթե մենք ասում ենք ճարպակալում, մենք պետք է հասկանանք, որ դրանք այն վիճակներն են, երբ որ օրգանիզմում կուտակվում է ավելորդ քանակությամբ ճարպային հյուսվածք, և դա հասկանալու համար բավականին հեշտ բանաձևի միջոցով կարելի է, ցանկացած մարդ կարող է հաշվարկ կատարել և իրեն դասել նորմալ քաշ ունեցող, ավելորդ զանգված ունեցող կամ ճարպակալում ունեցող մարդկանց, կամ գուցե քաշի նվազում ունեցող, կամ այո, կամ թեր քաշ վիճակում գտնվել։ Դրա համար ընդամենը պետք է քաշը կիլոգրամներով բաժանել հասակին, մետրերով հասակի թվի քառակուսու վրա, և ստացած ցուցանիշը արդեն համապատասխան սանդղակում գտնել։ Եթե այդ ցուցանիշը 30 և բարձր է, դա խոսում է ճարպակալման մասին։ Եթե ցուցանիշը մինչև 30 է 25-ից, դա խոսում է ավելորդ զանգվածի մասին։ 25-ից ցածր արդեն նորմալ զանգվածն է, կամ 18.5-ից ցածր դա թեր զանգվածն է։ Իհարկե որոշ ռասայական խմբերի մոտ ճարպակալման ռիսկերը այս մարմնի զանգվածի ինդեքսից կախված փոփոխվում են, բայց հիմնականում 30 և ավելին մենք արդեն անվանում ենք ճարպակալում, և շատ կարևոր է իմանալ, որովհետև պետք է հասկանանք, որ ճարպակալման հետ այսօր կապված են օրինակ սիրտանոթային հիվանդությունները, գրեթե բոլոր հիվանդությունները, ուղեղի կաթվածը, սրտի կաթվածը, մահաբերի հիվանդություններ, այնպիսի հիվանդություններ հենաշարժական ապարատի, ինչպիսիք են օսթեոարթրոզները։ Սա նույնպես փոքր խնդիր չէ, օսթեոարթրոզները այն հիվանդություններն են, որոնք բերում են աշխատունակության տարիքում, հա, դեռ եռուն
կարիքում գտնվող մարդկանց ինվալիդիզացիայի եւ առաջացնում են լուրջ խնդիրներ հենաշարժական ապարատի կողմից։ Այնպիսի հիվանդությունը, ինչպես շաքարային դիաբետն է։ Շաքարային դիաբետը նույնպես այսօր բավականին լուրջ խնդիր է մարդկության համար, երկրորդ տիպի շաքարային դիաբետը պետք է նշեմ, որը որ ուղիղ փոխկապակցվածություն ունի ճարպակալման հետ։ Այնպիսի հիվանդություն, ինչպիսիք են շուրջ 11 քաղցկեղային հիվանդությունները, կանանց մոտ դա էնդոմետրիումի քաղցկեղն է, կրծքագեղձի քաղցկեղն է, ձվարանի քաղցկեղն է, տղամարդկանց մոտ շագանակագեղձի քաղցկեղն է, հաստաղու քաղցկեղն է։ Այսինքն սրանք շատ լուրջ հիվանդություններ են։ Ճարպակալումը միայն էսթետիկ խնդիր չէ։ Այո, եւ բնավ էսթետիկ խնդիր չէ, դա լուրջ գենետիկորեն պայմանավորված քրոնիկական հիվանդություն է։ Այլևս պետք է այսպես մոտենալ, եւ այս է այսօրվա բժշկության մոտեցումը։ Եվ եթե ժամանակին որոշ արվեստագետներ, նկարիչներ ճարպակալումը դիտարկում էին որպես գեղեցկության մի մաս, այո, ես չեմ հերքում, որ միգուցե դա նաև գեղեցկության մաս է, եւ բայց համար առաջին տեղում իհարկե իր հիվանդություն լինելու խնդիրն է արդեն, եւ մենք պետք է պայքարենք դրա դեմ։ Խոսենք այս, հա, նշալ խնդրի դեպքում վիրաբուժությունը որքանով է այսպես օգնական, հա, երբ է բանը հասնում արդեն վիրաբուժի դիմերը։ Եթե տեսեք, դուք սովորաբար ներողություն, երբ ասում ենք ճարպակալում կամ դիաբետ, միանգամից մտածում ենք էնդոկրինոլոգի կամ սննդաբանի մասին, հա, եւ վիրաբուժի մասին մտածում ենք երևի։ Տեսեք, եթե մենք հիմա փորձենք բացատրել մասնավորապես շաքարային երկրորդ տիպի շաքարային դիաբետի եւ ճարպակալման բուժման վիրաբուժական մոտեցումները, պետք է ասեմ, որ գիտությունը առաջ է գնացել։ Հայաստանում մենք փորձում ենք հասնել այդ գիտության հետևից, բայց դեռ մի փոքր դժվարություններ կան, որովհետեւ ցավոք սրտի ոչ բոլոր բժիշկներն են գիտակցում, հատկապես շաքարային դիաբետով զբաղվող ոչ բոլոր բժիշկներն են գիտակցում, որ երկրորդ տիպի շաքարային դիաբետը ունի նաև ոչ դեղորայքային բուժում։ Միգուցե սխալ արտահայտվեցի, չասենք ոչ դեղորայքային բուժում, բայց դեղորայքային բուժումից ավելի արդյունավետ բուժում, հատկապես բոլոր այն դեպքերում, երբ որ խոսքը գնում է ճարպակալման զուգորդման եւ դեղորայքային բուժման վերահսկման թերացման հետ, այսինքն այն դեպքերում, երբ որ հնարավոր չէ գլիկեմիկ ցուցանիշը, շաքարի ցուցանիշը արյան մեջ կարգավորել դեղորայքային կյանքի ապրելակերպի փոփոխման, առողջ ապրելակերպի վարման միջոցով, այս դեպքում այո, բավականին էֆեկտիվ իր դերակատարությունը ունի ճարպակալման վիրաբուժությունը։ Ճարպակալման վիրաբուժությունը սա արդեն գիտականորեն ապացուցված փաստ է, որ ունի հստակ ցուցումներ հենց երկրորդ տիպի շաքարային դիաբետի բուժման մեջ, եւ այդ ցուցումները հաստատվել են թվով ավելի քան 40 միջազգային բարձր հեղինակություն ունեցող կազմակերպությունների կողմից, որոնց մեծամասնությունը հենց էնդոկրինոլոգիական ասոցիացիաներ են, եւ արդեն սպիտակի վրա սևով գրված են այդ օրենքները եւ ցուցումները, եւ ճանաչված են բոլոր առաջատար երկրների կողմից։ Եվ սա մենք պետք է ինտեգրենք մեր հասարակության, մեր բժշկության մեջ, որպեսզի մեր ազգաբնակությունը նույնպես կարողանա ստանալ այս ճիշտ եւ ցուցված եւ արդյունավետ, այո, բժշկությունը պետք է շեշտել արդյունավետ, որովհետեւ ապացուցված է, որ վիրաբուժական բուժումը երկրորդ տիպի շաքարային դիաբետի, որը ուղեկցվում է ճարպակալմամբ, ապահովում է առավել կայուն եւ լավ գլիկեմիկ կոնտրոլ, այսինքն շաքարի վերահսկողություն, թույլ է տալիս զգալիորեն նվազեցնել կամ շատ դեպքերում անգամ հանել կիրառությունից շաքարային դիաբետի համար կիրառվող դեղերը, այո, թույլ է տալիս նվազեցնել, զգալիորեն նվազեցնել սրտի, գլխուղեղի կաթվածը, հենաշարժական ապարատի խանգարումները, եւ միևնույն ժամանակ ապահովում է ավելի լավ կյանքի որակ մեր պացիենտների համար։ Մյուս կողմը նույնպես ուզում եմ նշել, որ այստեղ քիչ կարևոր չէ նաև ֆինանսական կոմպոնենտը, եւ տարբեր հետազոտություններ կան, որ ցույց են տալիս, որ
նման վիրաբուժության վրա կատարված ծախսերը ժամանակի ընթացքում, բացի այն, որ ունեն առողջացման առավելություններ, ժամանակի ընթացքում արդարացված են և արդյունքում ավելի քիչ ծախս է ստացվում, քան այդ դեղերը, որոնք որ տարիների ընթացքում մարդիկ խմում են, և այն բարդությունները, որոնց դեմ պայքարում են, որովհետև շաքարային դիաբետը միայն դա բարձր շաքարի ցուցանիշը չէ, այլ դա բոլոր այն ախտահարումներն են, որոնք այսպես ասած ժամանակի և տարիների ընթացքում թողնում է այդ հիվանդությունը։ Մինչև հաջորդ հարցին անցնելը, ես ուզում եմ մեր բոլոր ռադիոլսողներին տեղեկացնել, որ բժիշկ Գրիգորյանի հետ կապ հաստատելու համար գործում է 091 91 78 38 հեռախոսահամարը և Facebook-յան ու Instagram-յան Լևոն Գրիգորյան վիրաբույժ հասցեները։ Այ գիտեք, ուզում եմ մի փոքր մեխանիզմի մասին խոսենք, ինչպես է կատարվում, երբ կարող է պացիենտը հասկանալ, որ արդեն այստեղ պահը հասունացել է, որ պետք է վիրաբուժական միջամտություն արվի, և ընդհանուր այ որոշումը կա, ցուցումը կա, ինչ է արվում հետո։ Ցավոք, դա պետք է պացիենտը չհասկանա, դա արդեն այն էնդոկրինոլոգը ու մոտ։ Իսկ բժիշկ պացիենտը չի կարող ինքն իր նախաձեռնությամբ մոտենալ։ Տեսեք, պացիենտը կարող է ինքն իր նախաձեռնությամբ մոտենալ, բայց այնուամենայնիվ, երբ որ պացիենտը մեզ մոտենում է շաքարային դիաբետ երկրորդ տիպով և ասում է մեր օգնությունը այդ կապակցությամբ, վիրաբուժական օգնությունը, մենք միևնույնն է միանձնյա որոշում չենք կայացնում, այստեղ իրականացվում է թիմային քննարկում, մասնավորապես բժիշկ էնդոկրինոլոգի մասնակցությամբ, ճարպակալման վիրաբուժի մասնակցությամբ, անհրաժեշտության դեպքում իհարկե սրտաբանի, անեսթեզիոլոգի մասնակցությամբ, նեֆրոլոգի մասնակցությամբ, բոլոր այն մասնագետները, որոնց ներգրավման անհրաժեշտությունը այս գործում կա, պետք է ներգրավել, այո, և որոշում է կայացվում, արդյոք տվյալ պացիենտին արդեն պետք է վիրաբուժական բուժում, թե այն բուժումը, որը որ նա ստանում է, բավական է, իհարկե պացիենտները մեզ կարող են մոտենալ։ Խոսքը գնում է առավելապես այն պացիենտների մասին, ովքեր ունեն ճարպակալում, ես նորից եմ շեշտում, և երկրորդ տիպի շաքարային դիաբետ, որովհետև առաջին տիպի շաքարային դիաբետը վիրաբուժական բուժման նման եղանակ չունի, այնտեղ կան վիրաբուժական գործողությունների հնարավորություններ, որոնք Հայաստան դեռ չեն իրականացվում, հուսանք կլիք իրականացվեն, մասնավորապես փող պատվաստումներով պայմանավորված, բայց այդ բուժման մենք չենք զբաղվում։ Երկրորդ տիպը դա այսպես կոչված ձեռքբերովի տիպն է, չէ՞։ Երկրորդ տիպը, այո, դա այսպես կոչված ձեռքբերովի տիպն է, երկրորդ տիպը այն տիպն է, որի ժամանակ մենք գոնե հիվանդության սկզբում չունենք ինսուլինային ապարատի, ինսուլին արտադրող այդ բջիջների պակասություն, և ունենք ինսուլինի նորմալ, հարաբերական նորմալ քանակություն։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ տարիների ընթացքում այնուամենայնիվ այս բջիջները, որոնք արտադրում են ինսուլին, քանակությամբ նվազում են և բերում են ինսուլինային դեֆիցիտի առաջացում։ Այդ իսկ պատճառով ինչքան վաղ է սկսվում ճիշտ պայքարը, ինչքան մենք ավելի շուտ ենք ձեռնարկում այս գործողությունները, այնքան մեր հաջողության շանսերը ավելի մեծ են լինում։ Երկրորդ տիպի շաքարային դիաբետի ժամանակ կա ինսուլին, բայց այն ընկալիչները, այն ռեցեպտորները, որոնք որ պետք է ընկալեն այդ ինսուլինը և իրականացնեն այդ մետաբոլիզմը, նվազած է դրանց ընկալունակությունը, դրանք այսպես ասած այդ ազդակներին չեն պատասխանում, և հարաբերականորեն առաջանում է, օրգանիզմը սկսում է առավել մեծ քանակությամբ ինսուլին արտադրել, դրանով իսկ բերում է որոշակի այսպես հարաբերական հյուծման։ Վիրաբուժական գործողության արդյունքում, երբ որ տեղի է ունենում քաշի նվազում, բնականաբար այդ ինսուլինը, որը որ կա մեր օրգանիզմում, առավել հեշտ է ազդում, առավել թիրախային է ազդում և առավել քիչ քանակությամբ հյուսվածքների վրա է ազդում։ Այսպիսով իհարկե սկսում է զգայունությունն է բարձրանում այդ ընկալիչների, այդ ռեցեպտորների, և բնականաբար ունենում ենք այն ազդեցությունը, որը որ ունենում ենք։ Ինչ է կատարվում, ինչ է արվում, ինչպես է այդ վիրաբուժական միջամտությունը արվում, ինչ է փոխվում, հա, պացիենտի կյանքում և օրգանիզմում։ Վիրաբուժական մեթոդները տարբեր են, եթե փորձենք բաժանել երկու հիմնական մեծ խմբի, համար առաջին դրանք վիրահատություններն են, որոնք նվազեցնում են, փոքրացնում են
ընդունվող սննդի ծավալը։ Այդ ստամոքսի մասնավորապես դա ստամոքսի օղակավորումն է եւ ստամոքսի երկայնական մասնահատումը։ Ստամոքսի երկայնական մասնահատումը այստեղ ունի մեկ այլ կոմպոնենտ ազդեցության նույնպես։ Դա հորմոնալ կոմպոնենտն է, որովհետեւ ստամոքսի հատակի շրջանում արտադրվում են սովի հորմոն կոչվող այդ նյութը, գրելինը, որը որ պատասխանատու է մեր մոտ սովի զգացողության առաջացման։ Այսպիսով, եթե մենք խոսում ենք երկայնակի մասնահատման կամ սլիվ գաստրեկտոմիայի մասին, մենք այստեղ նվազեցնում ենք ստամոքսի ծավալը մոտ 80%-ով, և երկրորդ նվազեցնում ենք հորմոնի քանակությունը, սովի հորմոնի քանակությունը օրգանիզմում։ Պացիենտները բնականաբար քիչ սովի զգացողություն ունեն, քիչ քանակությամբ ուտելիք է պետք, որպեսի առաջանա հագեցվածության, լցվածության զգացողությունը, բնականաբար դա բերում է ընդունվող էներգիայի քանակության նվազման, միևնույն ծախսի պայմաններում, իհարկե մեծ քանակությամբ այրման օրգանիզմի կողմից և քաշի իջեցման։ Մյուս խումբ վիրահատությունները, դրանք ունեն բացի այսպես կոչված փոքրացնող կոմպոնենտից, նաև ունեն կոմպոնենտ, որը թույլ է տալիս կասեցնել կամ դանդաղեցնել մարսողությունը, մալաբսորբցիա առաջացնել, և դրանք վիրահատություններն են, որոնք շունտավորում են, շրջանցում են ստամոքսը և աղիքի սկզբնահատվածը, և ստեղծում են պայմաններ, որպեսզի ընդունված սնունդը և այս սննդախյուսը խառնվի մարսողական ферментներին և լեղաթթուներին աղիքի շատ ավելի հեռադիր հատվածներում, ինչը կապահովի մարսողության, ներլուսանցքային մարսողության սկսման ուշացում, բացի դրանից իհարկե նաև ներծծման ուշացում, այսինքն ընդունված կալորիաները, դիցուք եթե ընդունել ենք 100 կալորիա, կիլոկալորիա սնունդ, այդ 100 կիլոկալորիայից 50-ը կամ 40-ը բնավ չեն մարսվի և չեն ներծծվի, այլ կհեռանան օրգանիզմից առանց ներծծման։ Բնականաբար այս տիպի վիրահատությունները որոշակի ազդեցություն ունեն նաև միներալային և վիտամինային փոխանակության վրա, և դրա համար նման վիրահատություններից հետո հիվանդները պարտադիր պետք է վերահսկեն և պետք է ընդունեն հետվիրահատական շրջանում այդ միներալավիտամինային համալիրները, որպեսզի դեֆիցիտ օրգանիզմում չունենան։ Այսինքն հետվիրահատական շրջանը նկատում ենք, որ որոշակի շրջան ոչ ամբողջ կյանքի ընթացքում։ Որոշ վիրահատությունների դեպքում ընդունելը խորհուրդ է տրվում ողջ կյանքի ընթացքում։ Որոշ վիրահատությունների դեպքում, այո, պացիենտները տարին 1-2 անգամ պետք է հետազոտվեն, ըստ անհրաժեշտության իրականացնեն այս կամ այն հավելման ընդունումը։ Այն նշեցիք, որ ստամոքսի մոտ 80%-ը հեռացվում է, հա, դրանից հետո որքանով է հավանական կամ որքանով է ռեալ, որ կարող է պացիենտը նորից գեր սնունդի ընդունումից նորից բերի նախնական տեսքին։ Բոլոր պացիենտների հետ աշխատելիս ես ասում եմ հետևյալը, որ մենք օգնում ենք ձեզ, բայց խնդիրը նաև պետք է հասկանանք, որ միայն մեխանիկայի մեջ չէ։ Այստեղ բավականին կարևոր հարց է նաև պացիենտի ապրելակերպը և ինքնագիտակցությունը։ Այսինքն մենք համար առաջինը պետք է նաև փորձենք աշխատել պացիենտի հետ, որպեսզի ցույց տանք նրան, որ պետք է սեփական կյանքում որևիցե փոփոխություն անել սեփական ապրելակերպի հետ։ Այո, վիրաբուժությունը օգնում է, և այդ օգնությունը այլևս անհերքելի է, բայց եթե պացիենտը տարիներ շարունակ սկսում է և շարունակում է սխալ սնվել, այս դեպքում իհարկե վիրահատությունը, որը որ ենթադրում է ստամոքսի միայն ստամոքսի մասնահատում, կարող է տարիներ հետո ունենալ քաշի վերադարձի խնդիր։ Այս դեպքում պետք է վիրահատել և կատարել շրջանցող, շունտավորող վիրահատություններ, բայց մենք միշտ ծանր ու թեթև ենք անում պացիենտի հետ և ներկայացնում բոլոր մեթոդների և առավելությունները և թերությունները։ Այսինքն եթե պացիենտը, այո, իհարկե ցանկացած աշխանշան ունի երկու կողմ, դրա համար երբեմն անհրաժեշտության դեպքում պացիենտների հետ
զրուցում են նաև հոգեբանները, փորձում են վերհանել այն բոլոր թաքնված քարերը, որոնք որ կա խնդրի մեջ, իսկ խնդիրը իրականում բավականին խորքային է։ Դա այդքան էլ հեշտ չի այդ աշխատանքը, ինչքան թվում է, բայց ամեն դեպքում դա պետք է դնել առաջին տեղ, անկյունակարերից մեկին։ Ձեր դեպքում ոնց որ սխալների ուղման հնարավորություն եք տալիս, այսինքն եթե մինչև վիրահատությունը մարդը ապրել է սխալ ապրելակերպով, դուք տալիս եք մեկ սխալ ուղղելու հնարավորություն, եթե ընդունում ենք սխալ ուղման հնարավորությունը և փորձում ենք ճիշտ ապրել, ուրեմն արդարացված է որոշումը։ Ճիշտ եք ասում, բայց այստեղ մենք պետք է հիշենք, որ սա հիվանդություն է, որի դեմ պայքարը պետք է լինի ողջ կյանքի ընթացքում, ամենօրյա քրտնաջան աշխատանք, և երբեմն գիտակցված աշխատանք, այո, և երբեմն պացիենտները չեն կարողանում դա ինքնուրույն կատարել, դրա համար ստեղծվել է վիրաբուժությունը։ Եթե խոսենք ընդհանրապես ճարպակալման դեմ պայքարի մեթոդների մասին, տեսեք, այստեղ իհարկե կյանքի բնույթի վերափոխում, այստեղ դեղորայքային թերապիա, այստեղ ոչ ինվազիվ, այո, սննդակարգի, դա ի նկատի ունեմ կյանքի բնույթի փոփոխությունը հենց այդտեղ նույնպես, ոչ ինվազիվ մեթոդներ, ինչպիսին է ստամոքսում, ներստամոքսային բալոնի տեղադրումը, որը վիրահատություն չէ, ժամանակավոր պրոցեդուրա է, և հետո դա ոնց է նորից դուրս գալիս, նույն ձևով, ոնց որ տեղադրվում է, այո, բերանի միջոցով, բերանի միջով, կոկորտի միջով, իսկ գաստրոսկոպիա կոչված պրոցեդուրան համարժեք է այդ գործողության, ներստամոքսային բալոնավորում, հա, որը միջանկյալ մեթոդ է մինչև վիրահատությունը, այս բոլոր շանսերը պացիենտին տրվում են, և բոլոր հարցերը քննարկվում են, և պացիենտը մեծ հաշվով պացիենտը, և շատ կարևոր պացիենտի շրջապատը, իրենք են արդեն ընտրում, բնականաբար մեր խորհրդով, թե որ ուղղությամբ գնան։ Իհարկե, կան պացիենտներ, ովքեր ասում են, գիտեք ինչ, բրիժ ջան, ինձ մի շանս է պետք, որպեսզի ես իջեցնեմ, ասենք, X կիլոգրամ, որից հետո ես կկարողանամ պահեմ, խնդրեմ։ Մենք տալիս ենք այդ հնարավորությունը, մենք պատրաստ ենք օգնել, օրինակ, ներստամոքսային բալոնավորումով։ Որքան ժամանակ է բալոնները մնում ստամոքսում? 6 ամիս։ 6 ամիս հետո ենթակա են հեռացման։ Բայց պացիենտներ կան, որոնց մոտ այդ բալոնը իրականում էֆեկտիվ չի լինում, դրանք հատկապես այն պացիենտներն են, ովքեր թող ինձ ներեն այդ պացիենտները, ովքեր թույլ պարտաճանաչություն ունեն, այսպես ասենք, հա, և ամեն դեպքում միգուցե խոսքերով պատրաստ են իրենց կյանքը փոխելու, բայց իրական կյանքում նրանք պատրաստ չեն։ Շատ են նման պացիենտները, չասեմ շատ են, թե քիչ են, բայց կան այդպիսիները կան, և այդ վերափոխումը, երբ որ լինում է, ամեն ինչ լավ է լինում։ Մենք ունենք դեպքեր, երբ որ բավականին մեծ քաշից հետո, բալոնի միջոցով նվազելուց հետո ամբողջությամբ ինքնուրույն պացիենտը դարձել է, հասել է իր նորմալ քաշին, և մենք ունենք իհարկե դեպքեր, երբ որ բալոնը հեռացնելուց հետո պացիենտները նորից քաշ են հավաքել, և արդեն անցել են վիրաբուժական միջամտության։ Այս բոլորը իհարկե կյանք է, այսպես էլ լինում է, և այս շանսերը պետք է տրվեն։ Եթե մենք կարող ենք օգնել մեկ մարդու, մենք պետք է դա անենք, որ մեթոդով, այո, պետք է քննարկել։ Լավ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, հա, Բրիժ Գրիգորյանի հետ կապ հաստատելու համար գործում է 091-91-78-38 հեռախոսահամարն ու Facebook-յան եւ Instagram-յան Լևոն Գրիգորյան վիրաբույժ հասցեն։ Գիտեք, նաեւ տարիքային սահմանափակումների մասին եմ ուզում խոսենք, արդյոք ձեր նշալ այս մեթոդները բոլորը չափահաս մարդու համար են։ Աշխարհում այսօր կիրառվում է ճարպակալման վիրաբուժությունը նաև մանկական տարիքի պացիենտների համար, այո, ես ինքս այդ փորձը չունեմ, Հայաստանում այդ փորձը չկա, ինչքանով որ ես գիտեմ, բայց դիմում են, կան այդպես մեծ քաշ, դիմում են, եղել են դեպքեր, եզակի դեպքեր, այո, բավականին մեծ քաշով երեխաներ, անչափահաս երեխաներ, այստեղ պետք է համալիր մոտեցում ցուցաբերել, և նորից եմ ուզում հետ գնամ իմ խոսքին, որ պետք է համագործակցություն լինի այն մանկաբույժների, հատկապես էնդոկրինոլոգների, ովքեր շփվում են այդ կոնտինգենտի պացիենտների հետ, ովքեր տարիներ շարունակ բուժում են, փորձում են դեղորայքային բուժում։
Գիտեք ինչ, եթե ինչ-որ մի բանը չի ստացվում, պետք է փորձել մեկ այլ բան։ Խնդիրը բավականին խորքային է, նորից եմ ասում, եւ այստեղ էնդոկրինոլոգ, հոգեբան, վիրաբույժ, ճարպակալման կամ մետաբոլիկ վիրաբույժ, այս օղակը պետք է շատ փոխկապակցված աշխատի, որի խնդիրը այսօր Հայաստանում կա։ Եվ միշտ գրեթե պացիենտները, երբ որ գալիս են, նրանք մեզ դիմում են հուսահատության, ասես վերջին հույս լինենք, այո, մենք, բայց պետք չէ սպասել վերջին պահին, և անգամ ես հիշում եմ դեպքեր, երբ որ մենք վախեցել ենք որևիցե գործողություն անել։ Ինչու? Ես գիտեմ այդպիսի դեպքեր, որովհետև վիրահատության ռիսկերը այնքան մեծ են եղել, կապված հիվանդի առողջության կատաստրոֆիկ քայքայման հետ արդեն ճարպակալման պատճառով, որ որից է գործողության նման հիվանդին վերցնելը կնշանակեր դատապարտել մահվան ուղղակի։ Իսկ ծնում են օրինակ պացիենտներ, ովքեր դիմում են, բայց դուք տեսնում եք, որ բացարձակ կարիքը չկա։ Շատ լավ հարց եք տալիս։ Այսօր կան հստակ ցուցումներ ճարպակալման և մետաբոլիկ վիրաբուժության համար։ Եվ կան, ես գիտեմ, որ կատարվում են նաև վիրահատություններ, հատկապես որոշ արտերկրյա հիվանդանոցներում զուտ ֆինանսական կոմպոնենտից ելնելով։ Եղել են բազմաթիվ պացիենտներ, որոնց ես ինքս մերժել եմ վիրաբուժական գործողության մեջ։ Գիտեք ինչ, այստեղ մի գուցե էքսպերիմենտալ մակարդակով կարելի է ինչ-որ գործողություն անել, բայց կան հստակ ցուցումներ։ Եթե մարդը չունի 40 եւ ավելի ինդեքս ճարպակալման, նրան վիրահատություն առաջարկել պետք է միայն այն դեպքում, երբ կան ուղեկցող ճարպակալման հետ փոխկապակցված հիվանդություններ, որոնք մեծացնում են նրա մոտ խնդիրների, կյանքի վտանգ սպառնող խնդիրների ռիսկերը։ Հակառակ պարագայում այդ մարդու ցանկությամբ վիրահատությունը իմ համար դիտվում է որպես կոմերցիա։ Միշտ բանը, եթե կա շաքարային դիաբետ կամ սարկերակային հիպերտենզիա, այո, այո, դա անատական է, բայց պետք է հստակ պատկերացնել, որ ճարպակալման կամ մետաբոլիկ վիրաբուժությունը դա էսթետիկ վիրաբուժություն չէ։ Եվ այստեղ ցանկությամբ ոտք պետք չի կտրել, ստամոքս պետք չի կտրել, որտեղ ցանկացած գործողություն ունի նաև իր բարդությունները։ Մենք պետք է փորձենք օգնել հիվանդներին, այլ ոչ թե նոր հիվանդություններ, նոր խնդիրներ առաջացնել։ Ավել ևս, որ այդ մարդիկ արդեն իսկ խնդիրներով են։ Եվ ոչ քիչ։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ մեր բոլոր ռադիոլսողներին հիշեցնել, որ հյուրընկալել էի ընդհանուր լապարոսկոպիկ և ճարպակալման վիրաբույժ Լևոն Գրիգորյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք մի շաբաթ, տեսություն։